Gay Bagration, Balgavacharistan. Շնորհակալություն, հարգել կառավարություն, արջերում ձմեռը եւ մեր հասարակության լայն շերտերին հուզում է թե մենք ինչ խնդիրներ ունենք գազի սակագնի հետ կապված, որովհետեւ դա ստրատեգիական նշանակություն ունեցող խնդիր է եւ ես չի ցանկանա որ պատասխանվեր մեկ բառով որ բանակցությունները ընդանում են։ Ինձ հետաքրքրում է սկզբունքները, ինձ հետաքրքրում է այլընտրանքները եւ առնվազն սոցիալական համերաշխության սակագնի հետ կապված ինչ հնարավոր ռիսկեր ենք տեսնում։ Շնորհակալ եմ։ Ձեր հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Հարգելի պատգամավորներ, գիտեք, որ հարցը բավականին բարդ է իմաստով, որ ինքը պարունակում է բազմաթիվ բաղադրիչներ, որոնք չեն կարող չքննարկվել բանակցությունների ընթացքում, ընդ որում յուրաքանչյուր բաղադրիչի քննարկումը բավականին ժամանակ է տանում, որովհետև ցանկացած բաղադրիչի հետ էլ կա նաև Գազպրոմի դիրքորոշումը, հայկական Գազպրոմի դիրքորոշումը եւ այլն։ Իհարկե բոլորի ցանկությունն է որ շուտ հասկանալ վերջնական կառուցվածքը սակագնի, բայց հավատացնում եմ, որ այստեղ պրոցեսը մենք չենք դանդաղեցնում, ուղղակի ուզում ենք ֆունդամենտալ լուծումների գանք, ֆունդամենտալ լուծումները նշանակում է, որ իրոք ցանկացած բաղադրիչ քննարկվի այնպես, որպեսզի մենք հնարավորություն ունենանք պայմանավորվածություն ձեռք բերել ոչ թե ստանդարտ մեթոդով 1 կամ 2 տարիների համար, ինչ որ կարծում ենք, որ շատ ցանկալի տարբերակ կլինի, եթե նույնիսկ դա լինի ցածր կամ բարձր գին, այլ ունենալ ֆունդամենտալ պայմանավորվածություն, որը հնարավորություն կտա մեզ այդ հում տնտեսությանը ձևավորել իր սպասումները եւ ապագա այդ հում ինչու ոչ նաեւ ներդրումային ծրագրերը։ Բայց ես կարծում եմ, որ այդ ժամանակ շատ երկար չի տևելու եւ ես կարծում եմ նաեւ, որ մինչեւ տարեվերջ մենք կունենանք վերջնական արդյունքի մասին վերջնական պատկերացում։ Արձագանք։ Արդյոք պարոն Գրիգորյան, ես նշեցի, որ մեր համար կարևոր է հասկանալ սկզբունքները այն պատճառով, որ մենք ԵՏՄ-ը վերաժողովում հետևելով հասկացանք, որ 2025 թվականի էներգակիրների հետ կապված հավասար սակագնային քաղաքականություն է որդեգրվելու, բայց մինչ այդ ապրել է պետք մինչև 2025 թվականը։ Եվ ես չէի ցանկանա, որ դեկտեմբերի 1-ին մեր քաղաքացիները տեղյակ լինեն, օրինակ, որ գազի սակագինը բարձրացել է եւ նշեցի, որ հատկապես սոցիալական համերաշխության սակագնի իմաստով մենք խնդիր ունենանք առավել աղքատ մեր քաղաքացիների հոգսերի հետ կապված։ Հիմա ես ձեզ խնդրում եմ, որ դուք ավելի մանրամասն ներկայացնեք ուղղությունները, այսինքն մենք ակնկալում ենք դրական զարգացումներ, հնարավոր է, որ սակագինը մնա նույնը, հնարավոր է, որ բարձրանա թե իջնի, այսինքն այս պահի դրությամբ բանակցությունների ընթացքը պիտի որ հուշեն այլևս, որ մենք ուր ենք գնում եւ ինչ այլ ընտրանք ունենք, եթե Աստված ոչ արած չէ, մենք ունենանք բարձր սակագին։ Շնորհակալություն։ Ես չեմ կարծում եւ կարող եմ նույնիսկ ասել, որ վստահ եմ, որ չենք ունենա մի իրավիճակ, որ դեկտեմբեր ամսին ստիպված կլինենք քննարկում կազմակերպել եւ հայտարել, որ հունվարի 1-ից սակագինը բարձանում է, սա միանշանակ կարող եմ ասել, անկախ ամեն ինչից, ինչ էլ որ ինչ պայմանավորվածություններ որ լինի, չեմ վստահ եմ, որ ինքը չի լինի իմպլեմենտացման ենթակա հաջորդ օրվանից կամ հաջորդ ամսից կամ նույնիսկ 3 ամիս հետո, որովհետև հարաբերությունները, այսինքն բանակցությունները ընդանում են կոնստրուկտիվ ձևաչափով, սա էլ կարող եմ վստահեցնել, եւ չկա որևիցե մի սիմպտոմ, որովը կարող է նրա մասին, որ սա ուղղակի ժամանակ անցնում, որից հետո կտրուկ պետք է սակագին փոխվի։ Չեմ կարծում նաեւ, որ սակագինը կփոխվի դեպի ցանկացում այն ձմեռային ամիսներին, սա էլ կարծես թե կա
հասկացվածություն փոխադարձ, որ նման բան չի կարելի թույլ տալ, բայց ավելի մանրամասն հիմա որևէ բան չեմ կարող ասել, եթե ընդհանուր առմամբ այո, քննարկումները ընդհանում են կոնստրուկտիվ ձևաչափով, այսինքն բնականաբար երբ որ ես ասում եմ, որ քննարկում են բաղադրիչներ, դա նշանակում է, որ գործնական քննարկում է և գործնական ձևաչափով, վստահ եմ, որ այդպես էլ կշարունակվի, ամփոփելով ասեմ, որ չանհանգստանանք այն իրավիճակից, որ դեկտեմբերին կլինի մի իրավիճակ, որ հունվարից ստիպված կլինենք ավել վճարել, բայց կարծում եմ, որ աշխատանքը կընթանա այնպես, որպեսզի ի վերջո բոլորի համար ընդունելի լուծում լինի։